Այսօրվա Հայաստանով մենք պետք է հպարտանանք, որովհետև մենք հասել ենք պատմական նվաճման, մենք հասել ենք հազարամյա նշանակություն ունեցող նվաճումների։ Մենք հաղթահարել ենք առնվազն 1500 տարի մեզ հետ տեղի ունեցող անընդհատ կրկնվող պատմական ցիկլերը։ Մենք հաղթահարել ենք ուրիշների կողմից մեզ պարտադրված հայրենասիրության մոդելները։ Երբ որ մեզ կաղապարը տվել են, ասել են՝ «Այ դուք սենց պետք է սիրեք հայրենիքը»։ Հիմա մենք առերեսվում ենք մեր պատմության, մեր իրականության եւ մեր անելիքների հետ։ Եւ ժամանակին մի կարգախոս կար Հայաստանում՝ «Մենք ենք տերը մեր երկրի», այդ կարգախոսը այսօր իրականացված է։ Մենք ենք տերը մեր երկրի։ Դա ամենամեծ նպատակն է, եւ այդ նպատակը իրագործված է։ Մենք ենք տերը մեր երկրի։ Եւ հիմա պետք է ձևավորել այնպիսի պետական համակարգ, որը հարատև ապահովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփական երկրի տերը լինելու փաստը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը չի գոյատևում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կա, ձևավորում է օրակարգեր, լուծում է այդ օրակարգերը։ Այսօր Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունը շարունակաբար աճում է։ Այսօր Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային հեղինակությունը աճում է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է ինքը զբաղվել իր միջավայրում իր համար հարմարավետություն ստեղծելով։